ընդառաջելով ժողովրդի կամքին։ Երկու հարցի մասին կցանկանայի խոսել։ Առաջինը Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, որ պետք է Հայաստանը այլևս չպետք է շարունակի Ղարաբաղյան շարժումը։ Հիշեցնեմ, որ Ղարաբաղյան շարժումը սեպտեմբերի 2-ից հետո լրիվ այլ բովանդակություն ստացավ եւ շարժմանից վերածվեց պետականության, եւ Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որը այնուհետև սահմանադրական փոփոխությունից հետո սկսեց կոչվել Արցախի Հանրապետություն, կայացած պետություն էր, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը 18 թվականին չորոշեց փոխել ողջ բանակցությունների ձևաչափը, բանակցությունների տրամաբանությունը, մերժեց համանախագահների ներկայացված վերջին առաջարկությունը եւ հետո իր վարած քաղաքականությունը պատերազմի առիթ չհանդիսացան։ 22 թվականից Փաշինյանը այլևս ճանաչեց Ադրբեջանի գերիշխանությունը Արցախի նկատմամբ, եւ ես չեմ հասկանում, թե ինքը ինչ էր ասում, այլևս չպետք է շարունակենք։ Ինչ է ինքը շարունակել 22 թվականից։ Հետևաբար, վերլուծելով այս ամեն ինչը, կարող ենք պնդել, որ Ադրբեջանը նոր պահանջներ է ներկայացրել Հայաստանի Հանրապետությանը, եւ Նիկոլ Փաշինյանի պահվածքը վերջին հարց ու պատասխանի ժամանակ դրա ամենավառ ապացույցն էին։ Ստեղ արդեն խոսքը չի գնում միայն Արցախի վերաբերյալ, որովհետև ինչքան զիջում կար, այս իշխանությունները արել են։ Ես չեմ բացառում, որ Ադրբեջանը, կրկնում եմ, նոր պահանջներ է ներկայացրել։ Օրինակ, Արցախյան պատերազմի մասնակիցների արտահանձնումը Ադրբեջանին։ Եթե այդ պահանջը սկզբից ուղղակի ցանկ էր եւ պահանջ էր, հիմա չեմ բացառում, որ որոշակի ժամկետ նույնիսկ դրված լինի։ Բացարձակապես չեմ բացառում։ Մյուսը, այս իշխանությունները խոսում էին նոր սահմանադրության մասին 27 թվականին, հետո 26 թվականին, ամենևին չեմ բացառում, որ կպահանջեն սահմանադրության փոփոխություն նույնիսկ մինչև 26 թվականի նշված կամ նշանակված ընտրությունները, եւ Փաշինյանը շատ լավ հասկանում է, թե այս ցածր խղճուկ վարկանիշի պայմաններում հանրաքվեն ինչ արդյունք կարող է ունենալ եւ ինչ արդյունք դա կարող է ունենալ անմիջապես իր վրա, որովհետեւ իր իշխանության մնալը ուղղակիորեն կախված է Ալիևի եւ Էրդողանի բարեհաճ վերաբերմունքից։ Հիշեցնեմ Չավուշօղլուի հայտարարությունը 21 թվականի փետրվարի 25-ին։ Մյուս հարցը, որի մասին կուզեի խոսել, դա Գյումրիում տեղի ունեցող այլանդակությունն է, խայտառակ բռնաճնշումներն են, այն բերիա-ստալինական քաղաքականությունն է, որ այս իշխանությունները վարում են Գյումրիում։ Եվ ես վստահ եմ, որ Գյումրիի մեր հայրենակիցները չեն վախենա ոչ կարմիր բերետներից, ոչ սև բերետներից, ոչ թուրքի չալմաներից, որոնք փորձում են վախի, սարսափի մթնոլորտ ստեղծել, որպեսզի իրենց դրածոն Գյումրիի ընտրություններում կարողանա ձայների մեծամասնությունը ստանալ։ Բայց ես հույս ունեմ, վստահ եմ, որ այն մղձավանջը, որում մենք հայտնվել ենք, այն մղձավանջը, որը այս օրերին 7 տարի առաջ սկսվեց Գյումրիից, հենց այս օրերին Գյումրիում էլ իր վերջաբանը, իր մահկանացուն կկնքի, մղձավանջը մահկանացուն կկնքի, որպեսզի երկիրը կարողանա վեր հառնել, երկիրը կարողանա թոթափել այս բռնատիրությունը, այս պարտությունները եւ այն ատելության մթնոլորտը, որը տիրում է Հայաստանի Հանրապետությունում, որը, ի դեպ, Սարիկ, ինչան էր, չեմ իմանում, իրենց Սարիկը երեկ նաեւ ՀՄԵԿ-ի եթերում այդ ատելության խոսքը տարածում էր։ Շնորհակալություն, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Հարցեր, խնդրեմ, Ֆակտոր։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, որ ասացիք էս 7 տարվա մղձավանջ, հիշեցի, որ այդ մղձավանջում բան էիք, դուք նախարար էիք, դա ձեր համար մղձավանջ էր, թե չէ, բայց հիմնական հարցս այլ է։ Դուք բանավեճը նայեցիք, արդյոք այնտեղ օրինակ կար քաղաքական խոս, կար գյումրեցին հուզող հարցերի վերաբերյալ հստակ լուծումների առաջարկում, թե ավելի շատ այսպես թաղային մակարդակի խոսակցություններ էին։ Գիտեք, ես չեմ ցանկանա հիմա գնահատական տալ բանավեճի մակարդակի մասին։ Ցավոք սրտի քաղաքական բանավեճի մշակույթը որը պետք է խոստովանենք երբեք Հայաստանում բարձր չի եղել, բայց երբեք այդքան ցածր չի եղել, ինչ որ այսօր։ Իմ ճաշակի մասին եթե հարցնում եք, այո, ես կցանկանայի, որ մի քիչ ավելի խորը վերլուծություն լիներ եւ մի քիչ ավելի առարկայական լուծումներ լինեին։ Բայց եթե քաղաքականը այն էր, ինչ որ ես լսեցի իրենց Սարիկին, որը մինչև այդ էլի մի քանիսի Սարիկն է եղել, այդ ատելության խոսքը, այդ սուտը, որով որ գնում էր Ղարաբաղում ծառայելու, տնեցիները տխրում էին, իսկ ինքը այդ մարդիկ, այդ հերոսները, ովքեր Գյումրիի Պանթեոնում որ հուղարկավորված են, իրենք ինչ գնացել են այնտեղ որպես ով հենց նենց են մահացել, հանուն ոչինչի են մահացել։ Դա անընդունելի է, կրկնում եմ, ստեղ միայն Գյումրիի խնդիրը չի, դա ամբողջ երկրի խնդիրն է։ Այս մաղձը կվերացվի, կվերանա մեր երկրից, թե կշարունակվի։ Իսկ ձեր առաջի այդ հարցի հետ կապված բավականաչափ ծանր էր, բայց այն կառավարման համակարգը, որը փլուզվեց եւ այդ 4 ամիսը, որոնք կային, ես ձեզ ասեմ, մեղմ ասած երանելի չէին, հա, որ նամակները գնում էին եւ կորում էին, երբ կառավարության աշխատակազմի ղեկավարը գրություն էր ուղարկում գյուղատնտեսության նախարար, որտեւ այնտեղ գյուղ բառն էր ընդամենը տեսնում, առանց տակը կարդալու, որ ինչ որ մեկը գյուղում սոցիալական օգնություն էր խնդրում։ Այլ հարցեր։ Սիրով չէի գնում, բայց դա պարտականություն էր։ Կան հարցեր։ Խնդրեմ, Ազատություն։ Պարոն Խաչատրյան, ձեր տեսակետն եմ ուզում հարցնել, արդյոք Ալիևը Երևանից հնչող հայտարարություններին այսպես ընդառաջ կգնա եւ օր առաջ կստորագրի խաղաղության պայմանագիրը։ Շնորհակալություն։ Իսկ ինչու պիտի ստորագրի, եթե առանց թղթի կտորի, առանց այդ բարաթի Հայաստանի այսօրվա իշխանությունները, պաշտոնական Երևանը բոլոր երևակայելի եւ աներևակայելի զիջումների գնում է, ինչու ինչ որ թղթ ստորագրի։ Հայտարարել են, որ տեքստը պատրաստ է, ի դեպ, եթե Ադրբեջանը դրա մասին չհայտարարեր, ես չգիտեմ Հայաստանի իշխանությունները դրա մասին կխոսեին, թե էլի կփորձեին կոծկել, բայց բազմաթիվ նախապայմաններ է դնում։ Սահմանադրության փոփոխություն, միջանցքի հարց, պատերազմական հանցագործների արտահանձնման հարց, հայցերի հետ քաշում։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանի վրա եթե լուրջ ճնշում չլինի, Ադրբեջանը այսօր որևէ թուղթ չի ստորագրի։ Որևէ թուղթ չի ստորագրի։ Դուք կարծում եք, որ Փաշինյանը կարող է ճնշել Ալիևին։ Լավ կարող է ճնշվել, թող դիմի հիմա։ Նենց գաղտնիքներ ունեմ, ես կպարտադրեմ խաղաղություն։ Դե թող գնա պարտադրի։ Հələ դեռ ինքը միայն խորհրդանի ներսում է ասլան կտրում։ Ի դեպ այն ժամանակ, երբ դահլիճում ընդդիմադիրներ չկային։ Իրականում Շնորհակալություն։ Հա, իրականում տենց։ Իրականում իմ լրատվական կայքն է, պարոն Խաչատրյան։ Գիտեմ, գիտեմ։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, տեսեք, ասուլիսում ձեր քաղաքական, հա, դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ իրենք ակտիվ մասնակցություն են ունենալու հայաստանյան, ներհայաստանյան պրոցեսներին, լինեն ընտրություններ, լինի փողոցային պայքար։ Ընտրություններ են մարտի 30-ին, որևիցե կերպ հստակ հայտարարված չէ, թե Հայաստան դաշինքը որ ուժին է սատարում, սա մեկ, ինչ կերպ էր դա արտահայտվելու, ընտրություններ ասելը նկատի ունեք արդյոք միայն համապետական ընտրությունները, եթե այո, ապա Հայաստան դաշինքը նույն ձևաչափով է մասնակցելու, թե նման քննարկում չեք ունեցել, Դաշնակցությունն առանձնանալու է Ռոբերտ Քոչարյանից, թե այնուամենայնիվ նրա դեմքով է դարձյալ մասնակցելու ընտրություններին, եւ երկրորդ հարցը վերաբերում է փողոցային պայքարին, արդյոք ընդդիմությունը այս դեպքում, հա, Հայաստան դաշինքը քննարկում է փողոցային պայքարով Նիկոլ Փաշինյանին հեռացնելու թվով չգիտեմ որ երրորդ փորձը։ Նախ սկսենք տնից, որ Դաշնակցությունը երբեք որևէ մեկի դեմքով չի մասնակցել։ Դաշնակցությունը Հայաստան դաշինքի բաղկացուցիչ քաղաքական ուժերից մեկն է։ Սկզբից դուք ասացիք, էլի Ռոբերտ Քոչարյանի դեմքով է մասնակցել։ Հա, բայց դա չի նշանակում, որ Դաշնակցությունը ոչ դաշնակցականի դեմքով է մասնակցում։ Դաշնակցությունը որպես քաղաքական կուսակցություն Հայաստան դաշինքում մասնակցել է ընտրություններին։ Որոշումը կայացվել է ՀՅԴ Հայաստանի Գերագույն ժողովում։ Ժողովն է այդ որոշումը կայացրել, եւ այսօր ասել, թե ժողովը ինչ որոշում կկայացնի, ուղղակի տրամաբանական չէ։ Չես կարող ասել, ժողովը սենց բան կարող է որոշել։ Եթե ընտրությունների մասին է խոսքը, եթե պետք է քննարկվի այդ հարցը, պետք է ընտրություններ լինեն, այսինքն ընտրություններից առաջ, ինչպես նախկին անգամ, պետք է լինի արտահերթ գերագույն ժողով, որտեղ հերթական գերագույն ժողովը շատ հեռու չի։ Այս պահի դրությամբ Հայաստան դաշինքը հանդես է գալիս որպես կուռ ամբողջական դաշինք եւ բոլոր փորձերը կամ այն ինչ որ կողքից, այսօրվա մասին է խոսքը։ Եթե դու խոսում ես երրորդ կողմը, որը լքեց, հա, բայց այս պահի դրությամբ Հայաստան դաշինքը կա։ Երրորդ կողմի լքելուց հետո Հայաստան դաշինքը չքանդվեց, այսինքն փորձել ճաքեր տեսնել, ճաքերը առաջացնել, իհարկե անշնորհակալ եւ ձախող գործ է լինելու։ Երկրորդ հարցը. Գյումրիում Հայաստան դաշինքը կոչ է անում չքվեարկել Նիկոլ Փաշինյանի օգտին եւ Նիկոլ Փաշինյանի սատելիտների օգտին։ Կոչ է անում գյումրեցիներին առաջնորդվել իրենց կամքի, իրենց խղճի, իրենց մտքի թելադրանքով, չտրվել այդ սպառնալիքներին եւ հենց Գյումրիում կոտրել են վախի մթնոլորտը, որը տիրում է Հայաստանի Հանրապետությունում, մանավանդ տեղական ինքնակառավարման ընտրությունների նախաշեմին եւ դրանից հետո։ Այս սուտ կեղծիքները, որը տարածում են, դրանց էլ իհարկե չհավատալ, որովհետեւ ինչ ա ստացվում, ով էս իշխանություններին դեմ է, հանկարծ դառավ հանցագործ։ Այդ ոնց տենց եղավ։ Նայեք, նույն Գյումրիում, տեսեք ինչ տեղի ունեցավ։ Հետո Վանաձորում, Բերդում, Վարդենիսում, Թալինում, չէ, տեսեք պրոցեսները, եւ ես հույս ունեմ, որ այս անիծյալ շղթան կկտրվի հենց Գյումրիում։ Փողոցային շարժման հետ կապված, այո, դա քննարկում ենք եւ միշտ քննարկել ենք։ Քննարկումը, թե դեռ շարունակում եք քննարկել։ Նկատի ունեմ, իրատեսական եւ արդյունավետ համարվում է փողոցային պայքարը, թե այնուամենայնիվ գտնում եք, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու լավագույն լուծումը ընտրություններն են։ Նկատի ունեմ փողոցային պայքար, որտեղ օրերն էլ տաքացել են։ Իրատեսական ուղին խորհրդարանական եւ արտախորհրդարանական պայքարի համատեղումն է, այլ ոչ թե փորձել դրանք իրար հակադրել։ Լավ, համադրումն է ճիշտը, ոչ թե հակադրումը։ Այլ հարցեր, հարցեր կարծես չկան, շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Եթե, հա, կարճ հարց կարող եք տալ։ Պարոն Խաչատրյան, որ ասում եք, ժողովը որոշեց եւ այլն, գնացինք, հա, միացանք, բայց այդ ինչ խառը այսպես ճաշակ ունի Դաշնակցությունը։ Մեկ տեսնում ենք Հանրապետականի հետ կոալիցիա եք անում, մեկ տեսնում ենք հեղափոխական Նիկոլ Փաշինյանի կառավարությունում եք, հետո Ռոբերտ Քոչարյանի հետ դաշինք եք կազմում։ Էս ինչ բազմազան է Դաշնակցության քաղաքական այս նախընտրությունները։ Դաշնակցությունը որոշումներ կայացնում է, ելնելով սկզբունքային մոտեցումներից եւ ելնելով տվյալ պահին ստեղծված իրավիճակից։ Եթե դու մշտապես մի քաղաքական ուժի հետ լինեիր, չէ՞, հիմա ձեր հարցի ակնարկը էդ է, մեկին որոշեք, հետտեղ եք, այդ դեպքում տարբեր կառույց լինելու իմաստը Բայց ինչու նաև ոչ մեկին չորոշել եւ միայնակ լինել հզոր ուժ։ Հա, բայց մենք դաշինքով գնացել ենք առաջի անգամ։ Ընտրություններից հետո ետընտրական զարգացումների արդյունքում ես դու կամ կոալիցիա կազմում, կամ չես կազմում։ Այնպես որ դաշինքով ընտրությունների, ես էլ եմ ասում, 21 թվին են գնացել։ Հետընտրական զարգացումները, ելնելով ստեղծված իրավիճակից, արդյունքներից, կարող ես կամ կազմել, կամ չէ։ Օրինակ, առաջի կոալիցիոն կառավարությունը 99 թվին են կազմվել, չէ՞, որտեղ Դաշնակցությունը մասնակցել է։ Հիմա վիճարկում եք 99 թվի խորհրդարանական ընտրությունների արդյունքները։ Չէ, իմ հարցն այն մասին է, որ խորը տարաձայնություններ ունեցող Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի, Փաշինյան, Քոչարյան, Փաշինյան, Սերժ Սարգսյան, այս ոնց էլի Դաշնակցությունը լեզու գտնում բոլորի հետ տենց, հա, Ուրեմն Փաշինյանի հետ կապված այդ 4.5 ամիսը, որի մասին խոսեցիք, այդ կառավարությունը, որը ձևավորվեց, ինքը մի նպատակ ուներ ընդամենը՝ երկիրը անցնցում տանել ընտրությունների։ Եվ այդ խոստումը դրժեց Փաշինյանը։ Ի դեպ, որևէ կոալիցիոն հուշագիր ստորագրելու առաջարկը նույնպես դրժել էր Փաշինյանը։ Մյուսը Քոչարյան, Սերժ Սարգսյան անձերի մասին չի, այդ օրվա վարվող քաղաքականության մասին է խոսքը։ Եթե այդ օրվա վարվող քաղաքականության նկատմամբ դու ունես ավելի շատ նմանություններ, քան թե տարբերություններ, այդ դեպքում նորմալ քաղաքական պրոցես է, որ դու կոալիցիա ես կազմում։ Շնորհակալություն։ Չէ, շնորհակալություն։